զգեցվի, թե 1940-ական և 50-ական թվականներուն Ամերիկայի մեջ այնպիսի մղում մգար, այնպիսի մտնոլորդ մգար ժողովրդի մոտ, Ամերիկա քաղաքացի հայերու մոտ, որ գուզեին անպայման ցույց տալ, որ իրենք գրնան հաջողիլ այս նոր միջավայրի մեջ, թե իրենք հաջողակ մարդիկ են, և հայ քաղուտը ընդհանրապես, հայերը ընդհանրապես այնպիսի մարդիկ են, որոնց հետ մեկը գարնա հանգիստ կորձնել և իրենց հետ հաջողություն գիսել և գրնա, այսին թրագան և առողջ հարաբերություններ ունենալ։ Ինչպես կնեին այդ հայերը այդպիսի բամը, մտորդմը, ինչպես կստեղծեին, առնելով հայտնի մարդիկ և անոնց վերակրելով հայու ինքնություն։ Ամենը տարածված օրինակը հետակային Գրեգորի Պեկին օրինակն էր, որ մարդը երբեք գապ չունի հայրուն հետ, ծակումը, այսին հայկական չէ, բայց այնքան տարածված էր, որ ինքը հայ է, որ նույնիսկ պաշտոնական կրություններու մեջ հայ էր, այդպես կկրեին, գարդահայտվեին և օրինակ կբերեին, որ մենք ունենք Ամերիկա հայ Գրիգորի Պեկ։ Նույնիսկ մարդիկ կային, որոնք գմնդեին, որ Գրիգորի Պեկը ծակումով Երուսաղեմեն եկել է, Երուսաղեմի հայերեն է, և իր իսկական անունը Գրիգոր Պեկյան է, այդպես կսեին, որ դարձյալ գապ չունի իրականության հետ։ Ուրեմն այսօր վերլուզումը աներ, որ հայեր գուզեին անպայման հաջող օրինակներ գտնել և իրենց անունը, համբավը գաբել այդ օրինակներուն հետ, որպեսի մարդիկ ամերիկացիները հանգստանան, ասեմ, որ իսկապես դուք քաղաքական եկած եք, ձեր անունին վրա փագած է այդ քաղաքականի, ասենք, բիդագը, ձեր վրա այդ բիդագը կա, և գրնա ադի ժխտականը լալ, այո, բայց մենք կտեսնենք, որ դուք իսկապես հաջող մարդիկ ունիք, և գրցերեք ամիջապես շաղվիլ ամերիկյան միջավայրին մեջ, և մաս կգազմեք այլևս ամերիկյան երազին։ Այսպիսի ասենք պարտույթ մգար հայրում մոտ, և այդ պարտույթը անշուշտ կարդահայտվեր այսպիսի ձևերով։ Հետակային գամաց-գամաց բաքսեցավ ադիկա, որովհետև սկսան իսկապես հայեր մեջտեղ գալ, իրական հայեր, հաջող մարդիկը սկսան մեջտեղ գալ, և հայերը պետք չունեցան այլևս փնտրել հայեր այնտեղ, որտեղ չկան, և ստեղծել հայու հաջողակ հայու գերբարներ այնտեղ, որտեղ գոյություն չունեն։ Այդ գարիկը տատրեցավ, կոհացվեցավ այլ ձևով։